Իշխող Հանրապետականն ապրիլի 2-ի խորհրդարանական ընտրությունները լուրջ քայլ առաջ է համարում։ Նախնական արդյունքներով ավելի քան 49% քվեներ ստացած Հանրապետականի մամուլի խոսնակ Էդուարդ Շարմազանովն ասում է, այս ընտրությունները ժողովրդավարական չափանիշներին համապատասխան են անցել։ Լուրջ քայլ առաջ է, ոչ թե ձևական քայլեր, այլ բովանդակային քայլեր դեպի ժողովրդավարության զարգացում։ Միևնույն ժամանակ Շարմազանովը նկատում է, որոշակի թերություններ եղել են, սակայն այս ընտրությունները նախորդներից տարբերվում են նաև խախտումների բնույթով։ Դրանքս Շարմազանովի ոչ միայն ավելի քիչ են եղել, այլ նաև ավելի մեղմ և չեն ստվերել ընտրությունների ընթացքը։ Եղել են ընտրությունները իդեալական, իհարկե ոչ։ Եղել են թերություններ, իհարկե այո։ Մենք պետք է քայլեր ձեռնարկենք այդ թերությունները շտկելու ուղղությամբ, իհարկե այո։ Մենք կա առաջ ընթաց, իհարկե կա։ Այս իմաստով մենք պետք է զերծ մնանք սուպեր էմոցիոնալ գնահատականներից, մի կողմ ասենք, որ սա հաղթանակ էր, փայլուն ընտրություններ էր, մի կողմն էլ ասենք, որ մասսայական խախտումներ էր, ոչ մեկը, ոչ մյուսը։ Սա ընտրություն էր, որը կայացվեց ընտրական ուղեկցին համապատասխան, սա բավականին լուրջ հաջողություն էր, ամենակարևորը, որ ընտրողների քվեն չի կեղծվել, կրկնակվիրակություն չի եղել, մասսայական հրախախտումների դեպքեր չեն գրանցվել։ Հանրապետականի մամուլի խոսնակը վերահաստատում է, իրենց վարչապետի թեկնածուն Կարեն Կարապետյանն է, իսկ թե կառավարությունում և խորհրդարանում ովքեր կհայտնվեն, Շարմազանովն ասում է, պետք է որոշի նախագահ Սերժ Սարգսյանը և հանրապետականի թիմը։ Իհարկե մնալու է Կարեն Կարապետյանը, մեր վարչապետի թեկնածուն է, ինչի մասին խոսել դեռևս նոյեմբերի 26-ին Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, բնականաբար մենք անխատեսելի քաղաքական ուժ ենք և մենք վերահաստատում ենք մեր դիրքորոշումը։ Իսկ մնացյալի մասով կքննարկենք, եթե ես կտեղեկացնեմ։ Դեռ որոշված չէ, թե քննարկի չեք ապացուցել։ Չեն քննարկել։ Չեք քննարկել կառավարության որ անդամով որտեղ է պատկերացնում։ Չեն քննարկել։ Կարևորը որտեղ է պատկերացնում նախագահը և թիմը։ Մենք բոլորս թիմի ներկայացուցիչներ ենք, զինվորներ ենք և որտեղ թիմը և որտեղ թիմի նախագահը Սերժ Սարգսյանը տեսնի յուրաքանչյուրի ծառայությունը, այնտեղ էլ կիրականացնի։ Ինչպիսին է ընդհանուր տրամադրվածությունը, փոփոխություններ կատարել թե չկատարել։ Փոփոխություններ կատարել եւ այդ փոփոխությունները վերածել բարեփոխումների հանրային կյանքի բոլոր ոլորտներում։ Նկատում եք կառավարության կազմի մեջ կփոփոխություն։ Ես կարծում եմ, եթե դա անհրաժեշտ է լինի, կգնանք։ Մեծ համար կարծում եմ, որ այսօրվա կառավարությունը հիմնականում ունի այն կազմը, որոնք պատրաստ են իրականացնել այդ բարեփոխումները։ Հնարավոր կոալիցիայի դեպքում արդեն որոշվել է ինչ քանակությամբ նախարարական պորտֆելներ կտրվի գործին։ Չեն քննարկել հնարավոր կոալիցիայի մանրամասները, բայց ընդհանուր առմամբ շատ դրամաբանական եմ համարում, որ մենք շարունակենք հաշնանության հետ մեր համագործակցությունը։ Հետընտրական զարգացումների սպասում է հանրապետությունը։ Ես հետընտրական զարգացումների համար որևէ հիմք չեմ տեսնում, այսինքն ինչ է, պետք է ասեմ 1.5%-ի փոխարեն 2.2 ենք հավաքել։ Ինչ պետք է ասեմ։ Ընտրություններին հայտարարությամբ անդրադարձել է նաև ավելի քան 27% ձայն հավաքած Ծառուկյան Դաշինքը։ Հայտարարության մեջ ասված է. «Այսօր մենք ստացել ենք մեր 400 000-ից ավելի հայրենակիցների վստահության քվեն և աջակցությունը։ Հավատացեք, որ մենք շատ բարձր ենք գնահատում ստացած յուրաքանչյուր ձայն, որը մեզ պարտավորեցնում է մեր լիազորությունների չափով անել հնարավոր ամեն բան մեր երկիրն առաջ տանելու և զարգացնելու համար։ Մենք հավատարիմ ենք մնալու մեր նախանշած սկզբունքներին, շարունակելու ենք ժողովրդի առաջ լինել միշտ բաց և անկեղծ։ Մենք քաջ գիտակցում ենք մեր երկրի առջև ծառացած բոլոր մարտահրավերների լրջությունը և մեր հնարավորությունների սահմաններում անելու ենք հնարավոր որ ամեն բան դրանք լուծելու համար։ Հայ հեղափոխական դաշնակցությունը, որ նախնական տվյալներով մոտ 7% ձայն է ստացել, դեռ որևէ կերպ ընտրություններին չի անդրադարձել։